Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական երիտասարդական թողարկումն է Փարեցի։ Հիվանդացեք Արևմտյան Հայաստանի խորհրդանի ապագա երեսփոխաներուն ցուցակը։ Արևմտյան Հայաստանի զավակները Գիմ Խաչատրյան։ Արևմտյան Հայաստանի հայրուն հարցին շուրջ։ Գիտաժողով Փարիզ կփորձեն վերացնել Արցախին հայրուն հետ քերեսական բազմադրամատության ընթացք այնն Արցախ ապրեր ու արարեր։ Փանավեջ Գանախիջևանը փակուն կապելու կոնկրետ եղանակներուն շուրջ շարունիչել։ Էստոնիայի նախորդ նախարար Մարգուս Ցախքան այցելել է հայրուն թեմ իրականացված ցեղասպանության շահամալիր։ Զվարթնից պատմամշակութային արգելոց թանգահանվածվեր է մուտք քաշաթախորակիրը ցուցահանդես։ 2023 թվականի օրենսդրական ընտրությունները Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդանի ընտրական հանձնաժողովը ստորև կներկայացնի Արևմտյան Հայաստանի խորհրդանի 2023 թվականի օրենսդրական ընտրությունների թեկնածուներուն պաշտոնական ցուցակը։ Հավերված եք մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապագա խորհրդային ընտրության, ընդամենը պետք է լրացնի հարցված ձևը և քվեարկիլ։ Ձեր ընտրության կողմ թեմ կամ եսերնպայն վավերացումը և բաշաչկեպով լրացված ձևը կգադարվի սեղմելով ուղարկիլ վերջնական ստեղնին վրա։ Ցածուցակ են կրնակ քվեարկիլ միայն կողմ թեմ կամ ցեռնպա, ցանկացած այլ ընտրություն ամավերիք ճանաչվի։ Սա պայմաններուն դու կպաշտպանեք կամ կմերժեք Արևմտյան Հայաստանի խորհրդային ապագայի երեսփոխաներուն ստորև նշված ցուցակը։ Քվեարկության ձևը բաց կլա 2023 թվական դեկտեմբեր 8-ին ժամը 08:00-ին մինչև 2023 թվական դեկտեմբեր 15-ին ժամը 24:00-ին վերջնաժամկետը։ Բախտը մեկն է, զինվորին կամ մահկամ ազատություն, հենց այս խոսքերն առ որպես կարգախոս ընտրած գամավոր Գիմ Խաչատրյան զոհվեց հայուն հայրենիքի 2020 թվական հոկտեմբեր 30-ին։ Գիմը ծնած է Վարսորի մարզին Արենիք գյուղը, շատ գծրեր հայրենիք գյուղը, ընկերները կպատմեն, որ հաճախ կպնդևորացել են Արենի։ Հատուկ սերն է սեփական ծննդավայրին հանդեպ, բայց Արցախի նկատմամբ իր զգացումները կտարբերվեին, ինչպես ինգեներն կպնդեն, ասեն ուրիշ էր, երկնային էր։ Գիմը գսովրել Երևանի Մխիթարերացու անվան պետական բժշկական համալսարան Գերազեր իր գյուղ ատամնափոշարան հիմնել։ Հբարդ էր հայրենասեր գեղեցկադեմ Փարիժի պիտո, որոնասպես կհիշեն ու կնկարագրեին Գիմ Խաչատրյանը։ Գիմը կամավորագրվեց պատերազմին հենց առաջին օրվան է, հանգամանքներում բերումով ռազմաճակատ մեկնեց հոկտեմբեր 12-ին, այդ երկու շաբաթներում թասկը Գիմ առիթով կգրեր. «Կամաչեմ քաղաքացիական հագուստով շրջեմ, երբ իմ ինգեներս ռազմի թաշնեն»։ 2018 թվական մարտի 3-ին կստորագրվի Բրեսլիտովսկի պայմանագիրը, որով բոլշևիկները ոչ միայն կհրաժարվեին առաջին համաշխարհային պատերազմը հաղթանակող ռուսական բանակին բոլոր նվաճումներին, այլև դարձքային հսկական զիջումներ կնեին Գերմանիան, Ավստրո-Հունգարիան, Բուլղարիան, Ռուսմանիան գասությանը։ Ռուսաստանը կգորուսեր Ուկրաինան, մերձ Բալթիկյան Ֆինլանդիան, իսկ Կովկասյան հատվածը Թուրքիան կզիջեր Կարս, Արտահանը և Փաթումը։ Պայմանագրին 4-րդ հոդվածը քրված է Ռուսաստանը գնային ամեն ինչ, որ իր մեգ ախված Եվրոպիսի ապահովել զորքերուն թուրսփելում Արևմտյան Հայաստանի նահանգներն և վերջիններս կանոնավոր վերաթարցը Թուրքիո։ Ռուսական զորքերը պետք է անապախ թուրսփելվեն նաև Արդահանի, Գարսի, Փաթումի մարզերին Ռուսաստանի չի միջամտել այդ մարզերու պետական իրավական և միջազգային իրավական նոր կազմակերպման քորցին։ Այլ այդ մարզերի փնակչության հնարավորություն կուտա հրացի պետությունները մանավան Թուրքիո համաձայնության փաստադիր նոր կարգ։ Գալիան նշել, որ Ռուսաստանի փոլոզիջումները Թուրքիո նկատմամբ կարվին իվնաս Արևմտյան Հայաստանի, թեև այն ճանաչվել էր անկախ 3 ամիս առաջ, գործակներում նաստեսակը միջազգային իրավունքի մեջ ու նահանվանում բռնազավթված տարածքին փոխանցում պետություն մեկ այլ պետության, սակայն տարածքը միշտ կմնա բռնազավթված։ Բացի հիմնական պայմանագրին պրեսկ սուրացկրվի նաև հարակից ռուս-թուրքական այսպես կոչված լացուցիչ պայմանագիր, որը կրնակարդարվեց Նամինյաթիվի ինգայքը։ Հեկտեմբեր 11-ին Փարիզի Արևելյան Լեզուներու և Քաղաքակրթություններու ազգային ինստիտուտին պատմական շենքի աշխատանքներ սկսել Շուշին Կովկասի Մարկայի Դիեգո Հիրաքիտաժողովը, որը կազմակերպել էր Իլանկո հիմնադրամը։ Ի բացման խոսքի հիմնադրամի նախագահ Ֆիլիպ Ադիվանին նշեց, որ շատ կարևոր է ոչ միայն Շուշիի, այլև ամբողջ Արցախի մշակութային ժառանգությունը, որն այսօր վտանգված է, որ կանեն հնարավոր ավելին շարժաներ վավերակելուն համար, ինչ հնարավորություն է տաբեր հարթակներ ու շարժաներու պաշտպանության համար։ Գիտաժողովն իր մեկնարկը տվեց հիշատակարան գայքին շնորհանդեսով, որին ալկոհոլ հիմնադրամին կարևոր նախաձեռնությունները Արցախին պատմամշակութային ժառանգության հանրահռչակման ու պահպանության գործին մեջ։ Ելույթներով հանդես եկան ֆրանսիական թանգարանների գլխավոր տնօրեն Հերվե Բարբարետ, Արևելյան Լեզուներու և Քաղաքակրթությունների ինստիտուտի ալկոհոլ ռեկտոր Ժան-Ֆրանսուա Հուշետ, ազգային ուշարժաներու պաշտպանության ինստիտուտի տնօրեն Շարլ Պիրսոնան, ով անդառնալով հայկական ուշարժաների ոչնչացման պարագաներուն նշեց, որ պատրաստ են միասին բայկայել Արցախի ուշարժաների ոչնչացման թեմ։ Ուղերձով հանդես եկել Եվրախորհրդանական երեսփոխան Ֆրանսուա Փելամին, նա իր հստակնատականները տվեց Արցախ կադրվածի նշելով, որ ադ ոչ միայն տարածքը ավելու պատերազմ, այլև ցեղասպանական պատերազմ, որը կորցի է թրվել
փորձե վերացնել Արցախին հայերուն հետքերը, սակայն բոլորս գիտենք, որ բազմամարդական պատմության ընթացքը հայերեն Արցախ ապրել ու արարել, ինչը փակուն կշարունակի կեղծել ու քանդել։ Ուստի շատ կարևոր է ժառանգության պահպանության համար այս պայքարը եւ Եվրոպայում պարտքնյա դաշնակցության ներկայությամբ ահաբանը։ Թեև ՊԱԿ-ի ղեկավարը հայտարարել է, թե Հայաստանը նկատմամբ տարածքային գործունեություններ չունի, բայց հաղորդակցությունների ուղիների բացման հարցը կան տարածանություն էր։ Այս մասին Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը ասել է ասուլիսին ժամանակ։ Անդառնալով դիտակմանը, թե որն է մտավախության հիմքը, որ արևմուտքին շարունակվող ուշացումները կդրվին ՊԱԿ-ին Հայաստանի տարածքային ամբողջականության հարկելու վերաբերյալ, իրականը, եթե իսկապես դու գլանք բանավեճ կան Նախիջևանը ՊԱԿ-ուն կապելու կոնկրետ եղանակներ ու շուրջ համոզվելու, որ ատոնգը հարգեն Հայաստանի իշխանությունն ու օրենսդրությունը, ասել է Միշելը։ Չնայած տարածաշրջանի խաղաղության նպաստելու արևմուտքի չանքերում, փաստացի Եվրամիության և Վաշինգտոնի միջնորդությամբ ընթացող բանակցությունները վերջի մեկ ամսվա ընթացքը դադարել են։ ՊԱԿ-ի ղեկավար Իլհամ Ալիևը մեկը մյուսին հետևեն արդեն 3 հանդիպում է մերժեր տարբեր պատճառաբանություններով։ Տպավորություն չունենք, որ ադրբեջանական կողմը կձգձգե գործընթաց և կմոլորեսնե ցեզի լրագողին հարցի Միշել արձագանքերը Բրյուսելը լավատես է և կշարունակեն նոր հանդիպում կազմակերպելու փորձերը։ ՊԱԿ-ուն, սակայն, բարձր մակարդակով հանդիպան համաձայնություն դեռ չի տվել։ Աշխատանքային աճով Ավելյան Հայաստան ժամանած Էստոնիայի արտգործնախարար Մարգուս Թաքնան այցելել է հայերուն դեմ իրականացված ցեղասպանության ու շահամանիր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին տեղակալ Պարուհի Հովանեսյանին ուղեկցությամբ։ Թանգարան ինստիտուտի ընտրողի ժամանակավոր պաշտոնակատար հյուրերին ուղեկցեց դեպի հայերուն դեմ իրականացված ցեղասպանության ու շահամանիրը ներգրավելով ուշադրության ստեղծման պատմությունը։ Հետիտակզյանը հյուրերին ուղեկցեց նաև ուշաբաթին քովորուն հետնամասը հադուկ խոշերի մեջ ամփոփված են 19-րդ հարավարչին և 20-րդ հարասկզբի թուրքական կառավարության իրակորցած հայերուն զանգվածային կոտորածներու և ցեղասպանության դեմ իրենց փողոքինցյանը բարձրացած օտարազգին շարքում հասարակական քաղաքական գործիչներու մտավարականներու և միսիոներներու քերեսմաներին վերցված հողովի փոքր սապորները։ Անոնք առանձնագի ուշադրությամբ լսեցին էստոնացի միսիոներուհի Հեդվիգ Բյուլի հայանպաստ գործունեության մասին։ Վերջին շնորհակալություն հայտնելով այդ ցին համար Ձնոյնի պաշտոնակատար Էդիտակոսյանը պատվավոր հյուրը նվիրեց հայոց ցեղասպանության մասին քիրքեր, ըսված հաղորդակցության մեջ։ Զվարթնոց պատամշակութային արգելոց թանգանը դեկտեմբեր 12-ին բացվել է մուն քաշաթաղ խորաքիրով ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին ներգրավված էին քաշաթաղին շրջանի պատամշակութային շարժաներու աթիվը, հնամիա գամուրջներու, եկեղեցիներու, խաչքարերու, ամրոցներու, փերթերու լուսանկաներ, որոնք հեղինակել էր շրջավարչագազմի մերան Փաշտունաթերթին խմբակի լուսանկարիչ Զորաբ Ֆրկոյանը։ Ցուցահանդեսին բացման քաշաթաղին վարչագազմի նախկին ղեկավար Ալեքսան Հակոբյանը նախնշեց, որ այս տարի գլրանա շրջանի ստեղծման 30-ամյակը, համոզմունք հայտնելով, որ Արցախյան շարժման ծնունդ էր։ Լուսանկարներում հեղինակ Զորաբ Ֆրկոյանի խոսքով ցածրություն ներգրավել էր արխիվին մասը, ստանոր քաշաթաղին հայկական պատմամշակութային ճառագություն ներգրավող լուսանկարները ներդրված են հաշվի առնելով այն հանգամանքը, որ ացելոն հնարավորինս լայն պատկերացում կազմի շրջանին մասին։ Հեղինակին տեղեկատվությամբ արտացոլված նմուշներին ամենահինը նախաքրիստոնական շրջանի շարժաններն են՝ ժառապատկերները, վիշապաք հարամբրոցներ։ Ցուցահանդեսը բաց կլա 2 ամիս, որ շրջանակները կազմակերպիչները հաղորդմամբ կնախատեսվեն նաև կրթական ծրագիրներ, փաստացելու շարժաններ ու ավանդազրույցների և պատմության վերաբերյալ։ Ձեր ավարտին կուն կնդրիկ նշտեի երգ հարազի ափին, մացեք բարյավ։ Ռազապին ծնված ընկերեն Արազին մեկ մատավ, մութ բանդերում տանջված ընկեր, սուրբ տանջանքիդ մեկ մատավ, մութ բանդերում տանջված ընկեր, սուրբ տանջանքիդ մեկ մատավ, ու